Ողջույն, սիրելիներս։ Մեր կյանքի մեջ շատ կարևոր է գիտակցել ու հասկանալ, որ մեր կյանքի ճրագը, լուսավորությունը Հիսուս Քրիստոս ինքն է։ Եվ եթե Հիսուս Քրիստոսին չես հրավիրել երբ քո կյանքի մեջ, նա չի թակավորում այնտեղ քո կյանքի տերը չէ, մենք միշտ պիտի այսպես ոլոր մոլոր ճանապարհներով գնանք եւ նյուրը պիտի մոլորվենք, չհասկանալու թե որտեղ մոռացանք ճանապարհը, ինչպես հայտնվեցինք այստեղ եւ ինչու ենք այս մեղավոր կյանքի մեջ այսքան տանջվում։ Տեսնենք ինչ ասում Հիսուս մեզ այսօր Ուկասյա վետարանի 33-ից 42 համարներում. Ոչ ոք ճրագ վառելով ծածուկ տեղ չի դնի, այլ կդնի աշտանակի վրա, որպեսզի մտնողը լույս տեսնի։ Մարմնի ճրագը աչքն է, երբ աչքը առողջ է, ամբողջ մարմինը լուսավոր կլինի, իսկ երբ աչքը պղտոր է, մարմինն էլ խավար կլինի։ Արդյոք զգույշ եք, երբ գուցե այն լույսը, որ քո մեջ է, խավար լինի։ Եթե քո ամբողջ մարմինը լուսավոր է, եւ նրա մեջ խավար մաս չկա, ամեն ինչ այնպես լուսավոր կլինի, ինչպես երբ ճրագը իր շողերով լուսավորի քեզ։ Եվ միշտ դեռ նա խոսում էր այս բաները, մի փարիսեցի աղաչում էր նրան, որ իր մոտ ճաշի։ Եվ նա մտնելով սեղան նստեց։ Երբ փարիսեցին տեսավ, զարմացավ, որովհետև Հիսուս ճաշից առաջ չլվացվեց։ Տերը նրան ասաց. «Այժմ դուք փարիսեցիներդ բաժակի եւ պնակի արտաքինն եք մաքրում, իսկ ձեր ներքինը լի է հափշտակությամբ եւ չարությամբ։ Անմիտներ, չէ՞ որ նա ով արտաքինը ստեղծեց, նաև ներքինը ստեղծեց։ Բայց տեսեք, թե ինչն է իսկապես արժան։ Ողորմություն տվեք, եւ ահա ձեր ամեն ինչը մաքուր կլինի»։ Մեր կյանքի ճրագ, ինչպես ասացի, սիրելիներ, Հիսուս Քրիստոսն է։ Աշտանակը Հիսուսի խաչն է։ Հիսուսը աշտանակի վրա, խաչի վրայից լուսավորում է ամբողջ մարդկությանը։ Եվ կածան, որի տակ պետք է դրվեր, դա Սատանան է, որ ամեն կերպ ուզում է Հիսուսի լույսը հանգցնել այս աշխարհի մեջ, որպեսզի մարդիկ չկարողանան փրկության փարոսը տեսնել։ Այստեղ աչքը մարդու միտքն է։ Եթե մարդու միտքը լուսավոր է, մարդու կյանքը լուսավոր է, եւ այնտեղ Հիսուս Քրիստոսը բնակվում։ Եթե մարդու միտքը պղտոր է, չարությամբ, ատելությամբ, նախանձով, այս մարդու կյանքն էլ պետք է խավար լինի։ Դրա համար ասում եմ, զգուշ եղեք, չլինի, որ ձեր մեջի լույսը խավար դառնա։ Միայն մեկ անգամ Հիսուսին հավատալը բավական չէ, այլ պիտի հավատաս եւ թույլ տաս, որ Հիսուս այդ հավատքիդ համաձայն ներկա լինի քո կյանքի մեջ։ Չես կարող հավատալ ու առանց Հիսուսի ներկայության ապրել։ Չես կարող հավատալ եւ առանց Քրիստոսի լույսը տեսնել ու գնալ այդ ճանապարհով։ Երբ այս խոսքերը խոսեց, շատ դուր եկավ Փարիսեցիներից մեկին, եւ նա նրան Հիսուսին հրավիրեց իր տուն ճաշի։ Երբ Հիսուս չլվացվեց, նրանք զարմացան, եւ Հիսուս ասում է. «Դուք այժմ նման եք բաժակի, որ դուրսը լվանում եք, բայց մեջից նեխած եք, գարշահոտում եք»։ Չէ՞ որ ասում է, Աստված ով արտաքինը ստեղծեց, նաև մարդու ներքինը ստեղծեց։ Այնպես էլ շատ հաճախ մենք, սիրելիներ, այս արտաքին երևույթները պահում ու պահպանում ենք, դրանց շատ մեծ տեղ ենք տալիս, տուրք ենք տալիս, ամեն ինչ անում ենք այդ ձևականությունը պահելու, բայց հոգևոր կապ չունենք այդ ամենի հետ։ Մենք շատ ենք ջանում մեր արտաքին գեղեցկության վրա, շատ ենք ջանում, որ մարդիկ մեզ գեղեցիկ տեսնեն, իմաստուն տեսնեն, խելացի տեսնեն, բայց շատ քիչ վարքյաններ ենք տրամադրում, որ Հիսուս մեր գեղեցկությունը տեսնի։ Մեր հոգու գեղեցկության մասին էլ չասեմ, որ գրեթե չենք էլ մտածում։ Երբ այսօրը մարդուն խոսում ես ներքին հոգևոր գեղեցկության մասին, շատ հաճակ մարդիկ ծաղրում են ասելու, որ մեկ անգամ ենք ապրում, ուտենք, խմենք, զվարճանանք, որովհետև պիտի մեկնենք։ Այո, շատ ճիշտ է, մենք մեկ անգամ ենք ապրում այս երկրի վրա, բայց մեր կյանքը հավիտենական է, եւ այս ապրված կյանքից է կախված, թե հավիտենական կյանքում որտեղ պիտի հայտնենք։ Ոլոր մոլոր ճանապարհներով անդունդը պիտի գնանք, թե ուղիղ ճանապարհով դեպի հավիտենական կյանք պիտի գնանք։ Եվ դրա համար ասում եմ, եթե հասկանաք, թե ինչ է ողորմություն տվեք, որպեսզի ամբողջությամբ մաքրվեք, ուրեմն ողորմությունը նաև մաքրում է յուրաքանչյուր մարդու։ Որտեղ ամեն անգամ, երբ որ դու որևէ աղքատի ձեռքի մեջ, թեկուզ մի կտոր հաց կդնես, հավատացեք, այդ հացը Հիսուս Քրիստոսի ձեռքի մեջ եք դրել։ Իսկ Հիսուս Քրիստոս պարտի տակ մնացող Աստված չէ, ամեն ինչ ավելիով վերադարձնում է մեզ։